Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր զրուցելու ենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք հարցազրույցի իրավերն ընդունելու համար։ Ողջույն, հարգելի ներկայացուցիչներ, ես էլ շատ ուրախ եմ ձեզ ելնել։ Պարոն Աբրահամյան, այսօր ուզում եմ զրուցենք վերջերս տեղի ունեցած սահմանակեցուցիչ դեպքի մասին, որին զոհ գնացին 15 զինվորականներ։ Շատ վերլուծաբաններ նշում են, որ դա կարգապահական խնդիրների հետևանք է, որոշները նշում են, որ թշնամու հերթական սադրանքն է։ Ինչ եզրահանգման եք եկել այս մասով և ինչպես սա կվերլուծեք։ Նայեցեք, մենք հարցազրույցը ոևէ մեկի թաց տալու համար չէ։ Մենք կուզենք իջեցնել, որ համապատասխան կարգներ կան, որ գրնան մեզի օգնեն, որպեսի այդպես դեպքերը և այդպես վնասները մեր ընտանիքները չստանան։ Ադորամար, պետք է վերլուծենք միասին։ Առաջին պետք է ճիշտ հասկանանք, որ մենք գտնվում ենք պատերազմի վիճակի մեջ կամ չէ։ Աշվի արդերով ինչ որ կկատարվի եւ Արցախում եւ Սյունիքում եւ ամենտեղ մեր հայրենիքի տարածքում մենք գտնվում ենք իսկապես պատերազմի վիճակին մեջ։ Համապատասխան պատերազմի վիճակը, ասենք թե եթե մենք գսենք, որ պատերազմը չի գա այսօր, աշվի արդերով, որ շատ տարածքները, մեր տարածքները բռնագրված են Ադրբեջանի և Թուրքիո կողմեն, եթե մենք այդպես անտեսկուքան, կնշանակե, որ մենք աշվի չենք առնում մի իրադարձություն, մի իրականություն, որ մեր դիմացը գա։ Համապատասխան այդ իրականության, որ այո, մենք գտնվենք պատերազմի վիճակի մեջ, մենք պետք է որոշենք համապատասխան վիճակը, կարգավիճակը, որպեսի մենք կարողանանք մեր բանակի, մեր անվտանգության ուժերի համապատասխան գարկին մեջ դնել։ Այդ համապատասխան գարկը կնշանակե, որ անշուշտ մենք չենք կարողանա, օրինակ, ընդունել, որ մի բզդիկ սենյակի մեջ 15 զինվոր այդպես մտնեն և ինչ որ գնին, այդքան կարևոր չէ հարցը, բայց այդպես մեկ անգամ են միացնել 15 զինվոր այդպես բզդիկ տարածքում, այդ կարգավիճակը չի ընդունում այդ տեսակ վիճակը, որ մենք տեսանք։ Սա մեկ։ Երկրորդը, անշուշտ սկիզբեն պետք է սկսվի խնդիրը, պետք է ուսումնասիրվի խնդիրը, և ինչու մեր դաները, մեր զինվորները կգտնվին այդքան նեղ դեղի մեջ, և մենք ինչպես ասենք, թե մեր բանակը ընդունել է այդ վիճակը։ Ադորամար, պետք է ճիշտ հասկանանք, որ մենք աշվի չառներով, որ մենք կգտնվինք պատերազմի վիճակում, արդեն մենք ընդհանրապես, այդպես կոչված ասենք թե Հայաստանի իշխանությունը շատ սխալ աշխատանքներ և քայլեր կկատարեն, որովհետև աշվի չեն արդեն մի իրականություն։ Եվ ուրիշ բան կա, սա ընդհանուր ասենք թե վիճակը, արդակին վիճակի մասին է խոսքը, արդակին վիճակի մասին է խոսքը։ Ներքին վիճակի մեջ, ներքին վիճակի համապատասխան, ես ասի, որ մեր զինվորները, մեր դղաները և անցյալ անգամ նա լսի և նորեն գրեմ, դիսիպլինի բագասություն ունեն։ Մենք ասկացանք, ունենք արդակին վիճակը, որ մեզի աշվիճարներով արդակին վիճակը ամիջապես մենք գտնվինք գերձ մտնորդին մեջ, և ներքին վիճակը համապատասխան է ընդհանուր համագարկի վիճակին հետ։ Ասենք թե այդպես չէ, որ մենք ունինք 15 զինվոր, որ անոնք դիսիպլին
չունին եւ ադրես կհավաքվեն իրենց մի նեղ դերին մեջ, որբեսի ասենք թե ժամանակ անցկացնեն միասին, այդ ամեն ինչը ընդհանուր համագարկի արդյունքն է։ Ընդհանուր համագարկը անպատասխանատու վիճակին մեջ կգտնվի։ Եվ մենք կգտնենք իմանալով եւ աշվիարներով ինչ կպատրաստվի, եւ աշվիարներով նույնիսկ Արցախի այսօրվան վիճակը, մենք կգտնենք հասկանալ, որ անպատասխանատվության վիճակին մեջ կգտնվի ամբողջ համագարկը, սա ըստակ է, եւ այդ անպատասխանատվության դիմաց ոչ մի այսօր առաջարկություններ չկան։ Պարոն Աբրամյան, կխնդրեմ նաև զուգահեռներ անցկացնել կարգապահական խնդիրների մասով։ Այ ինչ կարգապահական խնդիրներ կային Արցախյան առաջին պատերազմից հետո եւ արդեն 44 օրյա պատերազմից հետո, հաշվի առնելով, որ Արցախյան առաջին պատերազմի ժամանակ հիմնականում պարտիզանական կռիվներ էին, չկային հստակ բանակային միավորումներ, իսկ արդեն այս 44 օրյա պատերազմից հետո մենք ունենք հստակ բանակ իր օրենսդրությամբ, այ ինչ հիմնական խնդիրներ կան, որոնք որ հանգեցրել են այս իրավիճակին։ Նայեցեք, այն ժամանակ այդ զինվորակարգերը, օրենքները այդպես չէին ձևավորված, ինչպես որ կան հիմա, ասենք թե այդքան մեր զինվորները կապված էին հրամանատարության հետ, կապված չէին որևէ զինվորի օրենքի հետ կամ գարկին հետ, որ ուրիշները քրեցին իրենց համար։ Ինչու՞ կսեմ ուրիշները քրեցին, որովհետև եթե գնայինք, ասենք թե ընդհանրապես զինվորներու պարտականությունները եւ իրավունքները, կտեսնանք, որ ամեն ինչ քրված է օդարներու կողմեն եւ չի համապատասխան մեր իսկական վիճակին հետ ադամեն ինչը։ Ասենք թե մենք ուզած չուզած Հայաստանը կգտնվի մի դարաշրջանին, որ պետք է ինքը ունենա համապատասխան մոդել, որը կա օրենսդրություն, կապված իր ընդհանուր դերի վիճակի հետ, եւ մենք այդ մոդելը, ինչպես որ ասի, կամ այդ օրենսդրությունը մենք սկսել ենք տնել բարավոքներուն մեջ, զինվորի գարկին մեջ, զինվորի բայելու եւ ուժեղացնելու մեխանիզմներին մեջ, որբեսի այդ մոդելը, ինչպես որ ասի, կամ այդ օրենսդրությունը համապատասխան լա մեր արցախյան իսկական վիճակի հետ, ոչ ուրիշ դերից եկած մոդելը կամ օրենսդրությունը, որ չի համապատասխանում մեզի հետ։ Սա մեկ, երկրորդը, պետք է զինվորը զարգացնելու, շեղացնելու համար պիտի մոդի կլա զինվորներին, այսինքն չես գնալ տուն հրամանատարես, առանձին աշխարհին մեջ գաբրիս, զինվորը զինվոր է, ինքնալ առանձին ուրիշ աշխարհին մեջ գաբրի, այդպես բան չի գա։ Մենք նույն աշխարհին մեջ գաբրենք եւ նույն խնդիրներ ունենք լուծելու, եւ զինվորը իր հնավությունների չափով եւ հրամանատարը իր հնավությունների չափով, այդպես ես ինչ ասեցա, անպատասխանատվությունն ալ գուկա ան ժամանակը, որ մեկը հրամանատարը կամ ավելի շատ մեծ հրամանատարները կգտնվին մի աշխարհի մեջ, եւ զինվորը կգտնվի ուրիշ աշխարհի մեջ։ Այդպես անշուշտ կնշանակե, որ մեկը մյուսին չի, արաբերությունները ուրիշ են, տարբերությունը շատ է, եւ արդեն մեկը մյուսին չի կրնա ճիշտ ձևով պատասխաններ տան այս ամեն օրվա խնդիրները, որ զինվորը կապրի։ Ամեն օրվա խնդիրները զինվորը կապրի, որովհետեւ մենք ինչ ասկացանք այստեղ, ասկացանք, որ զինվորի պատրաստության արդեն մեջ խնդիրներ կան, ասենք թե ինի ադբես չէ, որ ասենք թե չեմ ուզել ամիջապես
ամբողջ մանրամասներով մեջ մտնել, որովհետև շատ բան կա խոսելու, բայց ընդհանրապես պետք է հասկանանք զինվորի անավորտները որտեղից պիտի զարգացնենք, ասենք թե օքեյ, զինվորը շատ լավ, պիտի լավ կերակրենք, շատ չչարչարվենք, եւ այլն եւ այլն, այս ամեն ինչ չի բռնում զինվորական կյանքի հետ։ Ես չեմ ասել պետք է սոված մնա զինվորը կամ պետք է չարչարվի, այդպես բան չսի, բայց ամեն ինչ համապատասխան է, հավասարաշրություն կա, եւ մենք ամեն ինչ պիտի ճիշտ ձևով աշվի առնենք, որպեսզի զինվորը ինքը իր վրա այդ դիսիպլինը վերցնի։ Մեր մոտ, այո, սիգարետի սիգարետը արգիրված էր, այո, ալկոհոլը արգիրված էր, այո, բարաբուկները շատ խիստ էին, այո, մենք այդպես, ասենք թե մեր խնդիր չէր ամիջապես զինվորը գերագրել, որպես ինքը լավ զգա, որովհետև զինվորի մոտիվացիոնը ինքը գտնվեր իր զառավության մեջ, ինքը գտնվեր, որ ինքը ուժեղ զգար, եւ ամիջապես որ ինքը ուժեղ զգար այդ բարաբունքներուն արդյունքներով եւ այդ ընտանուր մտնոլորտի արդյունքներով ինքը ուժեղ զգար, ինքը զինվորը զգար, որ իր մոտ ոչ մի նա գրամանատար մգար, գա ընկեր մը, գա ասենտե նույնիսկ հայրիկ մը, եթե զինվորը ովևէ խորհուրդ պետք ուներ ստանալ, այդ գրամանատարը պատրաստ էր զինվորին խորհուրդ տալ, զինվորին ասել, որն է ճիշտը, որն է սխալ, համապատասխան անշուշտ, համապատասխան այդ զինվորական կյանքին։ Եվ հիմա եթե մենք աշվի չառնենք, քիչ մի առաջ էսի սկիզբեն էսի, որ իսկապես կգտնվենք պատերազմի վիճակի մեջ, եւ իսկապես այդ վիճակի համապատասխան պետք է հատուկ Հայաստանի բանակի, ազգային բանակի օրենսդրություն աշվի առնենք, օրենսդրության մեջ աշվի առնենք այդ ընդհանուր արդակին վիճակը եւ ներքին վիճակը, մենք ստեղծեցինք մի բաժին, ասենք թե բանակ որպես բաժին, որ համապատասխան չէ իրականության հետ։ Եթե համապատասխան չէ իրականության հետ, ոչ մեկ ձևով այդ մարմինը չի կրնա մեր երկրի անվտանգության հարցերով զբաղվել։ Իսկ ինչ եք կարծում, այս պահին ավելի անհրաժեշտ է, որպիսի հապշտապ փոփոխություններ կատարվի, թե պետք է էլի անցումային փուլերով լինի, հաշվի առնելով, որ հիմա նույնպես պատերազմի մեջ ենք։ Չէ, մի փոփոխություն արդեն մենք այդքան թասեր ստացանք 30 տարվան մեջ, որ այդ փոփոխությունը շատոնց է, որ պետք է լինի, ասենք թե առաջին պատերազմեն ամիջապես հետո մենք պետք է հաշվի առնենք այդ իրականություն, որ մենք գտնվենք պատերազմի մեջ, կուզեմ նշեցնել ցեզի, որ ամեն օր թուրքական սնայպերները, ազերի սնայպերները կխփին մեր երիտասարդները, ասենք թե այդպես չէ, որ մենք 30 տարվան մեջ խաղության մեջ գտնվեցինք, չէ, ամեն օր գզարնեին, կխփեին, կսփանեին մեր երիտասարդություն, այդպես չէ, ասենք թե իրականություն մեկա, այդ թաքցներ այդ իրականությունը կնշանակի անպատասխանատվություն, կնշանակի, որ մեզի կուզեն մի տեսակ ներկայացնեն մեզի, որ այդ տեսակը չի կա, եւ ինչ կա, մենք պետք է գլենք այդ ամեն ինչը, ասենք թե մենք պետք է ընդունենք, որ այո, նորմալ է, որ մեր զինվորները կգտնվին այդ վիճակի մեջ, մենք չենք ընդունելու։ Ես որպես ռանգիչ, որպես, չեմ ասել որպես նախագահ, որպես ռանգիչ, որպես ռամանատար չեմ ընդունել։ Եվ գուզեմ իշեցնեմ ձեզի, որ մենք առաջարկեցինք այսօրվան իշխանության մի քանի տարի առաջ, ասենք թե նույնիսկ պատերազմեն առաջ, 2020-ի, մենք առաջարկեցինք մի աշխատանքի, մի ծրագիր աշխատելու համար։ Եվ ինչ պատասխան եղավ։
Չէ, մինչև այսօր պատասխանն արդեն չկա։ Մենք առաջարկեցինք փաթեթով, անտիբումով, ներգրավելով, ամեն ինչ ներգրավեցինք, մենք անդարբեր չենք, Արմենիան Հայաստանը անդարբեր չէ այսօրվան ինչ որ կկատարվի եւ Արցախում եւ Հայաստանի Հանրապետություն, բայց մեր դիմացը արձագանքներ չկան։ Ադալ պետք է հաշվի առնենք։ Ասենք թե ինչ կնշանակի, կնշանակի որ մեր փորձերը, մեր գիտելիքները, մեր վերջի վերջո մեր բանակի, ազգային բանակի հիմնադիրներին մեկն ենք մենք, ասենք թե մենք էլ ամեն ինչ մասնակցեցինք սկիզբեն ի վեր, եւ մենք էլ բերինք որակը մեր բանակին մեջ եւ մեր անվտանգության մեջ, գերեվա որ անցել է, չէ՞, ադ որակը գերեվա որ ադ որակը համապատասխան չէր եւ կամ օգուտ չէր պատերազմեն հետո, բայց մենք կտեսնանք, որ սխալ է, նարեմ, կտեսնանք, որ պետք է վերադառնանք հիմքերում վրա, մեր բանակի, հայկական բանակի, ոչ ուրիշ ոչի մասին չեմ խոսիր ես, օդարներու ոչը կամ չեմ գիտեր ուրիշի ոչը, մեր հայկական ազգային բանակի հիմքերում պետք է վերադառնանք։ Այդ գիտելիքները, որ մենք ունենք, երևա որ նոր սերունդը համանահատարության չունին հիմա գույմա։ Մեր եթերում բազմաթիվ անգամներ խոսել ենք հայ ճամփա մարտարվեստի մասին։ Պարոն Աբրահամյան, եթե հայ ճամփան ներդրվի հայկական բանակում, արդյոք սա կբարձրացնի հայ զինվորականների մարտական ոգին եւ կարգապահական նոր մոտեցումների կբերի։ Հայ ճամփան ինչ է, հայ ճամփայի բացառությունը, հայ ճամփան մեզի կներգրավեցնի, որ պաշտպանելու համար արվեստ է, պաշտպանության մակարդակը արվեստ է, եւ այդ արվեստը մենք պետք է այդ արվեստով պետք է դաստիարակենք մեր զինվորները, որպեսզի իրենց մեջ են զարգանա այդ ուժը, այդ արվեստի ուժը, եւ անոնք հասկանան, որ պատերազմը եւ պաշտպանությունը այդպես չէ, որ պիտի մեկ օր արթնաս եւ ասես ես պիտի երթամ գրվելու, այդպես բան չկա, պիտի հոգեպես պատրաստել լաս, հասկանալի է, բայց պիտի ֆիզիկապես ալ պատրաստել լաս, պիտի տեխնիկապես ալ պատրաստել լաս, պիտի գիտելիք, կորձողության գիտելիքներ ալ ունենաս, որպեսի կարաս նպատակդ անցնես։ Հիմա ես ինչ հասկանամ, հասկանամ, որ բավական թուրքերը իրենց վրա աշխատել են, անշուշտ ուրիշ պետությունները, ուրիշ ուժերը օգնեցին իրենց այդ մակարդակը փոխելու, հասկանամ, որ այսօր այդ թուրքական, ասենք թե ադրբեջանի բանակը թիրքավորված է ռազմավարական թիրքերուն վրա, բավական գերնան շատ վնաս բերեն մեզի, բայց ագարակը ես հասկացա, որ այսօրվան Հայաստանի իշխանությունը, որ թողեց, որ այդ վիճակը այդպես լինի, եւ նա շատ ամեն դեր կդարաջվի, որ այս այդ իշխանությունը չէ, որ ինքը մինակը գորոշի եւ այլն, ուրիշ ուժեր կան, որ իրենց տեղն ալ գորոշի եւ այլն, այդպես նայեք ինչ կա, ինձի մի բացատրեք, որ 15 զինվորները, որ այդպես ձեպքը բադայցով, մի բացատրեք, որ սա ուրիշներու բաժարով է։ Հասկացաք, ասենք թե ամեն բան իրեն մագարդակն ալ ունի։ Ես կգնամ, հասկանամ, որ որևէ ձևով Հայաստանի իշխանությունը այդքան ազատ չի կամ ինքնիշխան չի, ադա կգնամ հասկանալ։
կնշանակե որ ուրիշներ կան, հա, որ որոշեն մեզ արակյալ գրնամաս կնան։ Բայց մենք, մեր երեխեքները, մեր ընտանիքները, մենք իրավունք չունենք այդպես վիճակները ստեղծել, որ անոնք ավելի վնասը ստանան։ Այդ սահմռկեցուցիչ դեպքը տեղի էր ունեցել հունվարի 19-ին, իսկ այդ օրը Արևմտյան Հայաստանի և ընդհանուր Հայաստանի անկախության օրն էր։ Նույն օրը տարբեր տարիներին տեղի ունեցել այլ սահմռկեցուցիչ դեպքեր ևս, որպես այդպիսին կարող ենք նշել Հրանտ Դինքի սպանությունը, նույնպես այդ օրն էր, քանի որ Հրանտ Դինքը բարձրաձայնում էր Արևմտյան Հայաստանում ապրող հայերի խնդիրները, նաև սահմանային ագրեսիա էր լինում այդ օրը։ Ինչքանով եք այս դեպքը կապում օրվա խորհրդի հետ։ Այսեք, չեմ ուզում ամիջապես կապել ամեն ինչը։ Ռանդինգի հետ կապված սպանությունը, այո, եղել է ունվարի 19-ը մեր իսկական անկախության օրն է, Արևմտյան Հայաստանի անկախության օրն է և ընդհանուր Հայաստանի անկախության օրն է, որովհետև այդ օրը բարձակուն խորհուրդը առաջին պատերազմին հետո ջանցավ դեֆակտո մեր պետականությունը, բարձակուն խորհուրդի անդամները շատ էին, բայց իմնական անդամները իտալիաններ, ճապոնիաններ, Ֆրանսիա, Գրան Բրիտանիա և ուրիշ երկիրներ կար, չհաշված Միացյալ Նահանգները և չհաշված, որ Ռուսաստանի կողմեն արդեն Թաշկա Հայաստանի ինքնավորոշման իրավունքները մինչև անկախությունը ճանցավ մի տարի առաջ, ասենք թե դեկտեմբերի 29-ը 1917։ Այդօր համար պետք է ճիշտ հասկանանք, որ չի կա մեկ հատ պետություն Արևմտյան Հայաստանի պես, որ այդպես ճանաչում ստացել է, չի կա, մենք շատ տարբեր աշխարհի տարբեր պետություններու կողմեն մենք ճանաչեցին մեր անկախությունը, Արևմտյան Հայաստանի մասին է խոսքը։ Հիմա ինչ կտեսնամ, կտեսնամ, որ աշխարհի հայությունը չի իմանա, որ ունվարի 19-ը իրեն անկախության, իրեն պետության անկախության օրն է և չեն նշել։ Այդքան կարողացան օտար ուժերը գիացիկներով խեղաթուրել մեր պետական պատմությունը, այդքան կարողացան, որ այս որ հայությունը չի հարգում և չի նշում իր իսկական անկախության օրը, չեմ զարմանալ, բայց մենք աշխատանքներ ունենք դանելու, որպեսի մեր հայ ժողովուրդը, հայ ազգը աշխարհի սփռված նույնիսկ ճիշտ իմանա իր իրավունքները։ Անշուշտ դեպքեր կկատարվեն, սուզդալու, որ այդ անկախության օրը մենք ուրախությունով չնշենք, Ռանդինքի սպանությունը մի օրինակն է, բայց Ռանդինքը այստեղ ինքը աշխատել է, որպեսի թաքնված Արևմտյան Հայաստանի հայությունը, ասենք Արևմտյան Հայաստանի թաքնված հայությունը վերագայն է իր ինքնության և այդպես աշխատանքները դարավ, ինքնալ իր սիրտի մեջ, իր մարմինի մեջ զգալով, որ ինքնալ Արևմտյան Հայաստանի զավակ է, որպեսի մեր ինքնությունը պահպանված էլ, կապ չունի այստեղ, եթե հայությունը ընդունել է մի ժամանակ իսլամը, ընդունել է քյուրդասֆերը կամ թուրքասֆերը, ասենք այդպես հարց չի կա հիմա այստեղ կամ Եվրոպայի մեջ, մեծ մաս հայությունը
ֆրանսացի դարձան կամ սվիցարացի դարձան կամ ուրիշ բան։ Հարցը սա չէ, մենք ինչ ասկացանք, ասկացանք, որ նույնիսկ եթե ուրիշ ազգի ազգություն ընդունես, քո հայությունը չես գործովելու մեկ անգամ էլ։ Այսինքն դարիներ եւ դարիներ պետք է ադիկնությունը փակելու համար, շատ դարիներ պետք է։ Նույնիսկ այսօր ես ալ գրնանք այդպես հարց տալ, ինչ շահեց Թուրքիա մեզի ոչնչացնելով, դեսնելով այսօրվան ընդհանուր Թուրքիայի վիճակը, չեկնաժամը, իր քոյության ամիջապես վտանգի տակ գտնվի, որովհետև ինքը չկրծավ նույնիսկ իսլամի միջոցով, չկրծավ Թուրքի ինքնությունը պահպանել։ Ինչ շահեց Թուրքիա 2 միլիոն հայություն ոչնչացնելով, իրականության ոչ մի բան, ինչ շահեց Թուրքիա ամբողջ հայ ժառանգությունը արևմտյան Ասիայի տարածքում քեդին թափելով, քեդին տնելով, ինչ շահեց Ալիևը ժուխայի քերեզմանը ոչնչացնելով, ինչ շահեց, ոչ մի բան, իր գյանքի, նույնիսկ անձնական գյանքի եւ իր ընտանիքի գյանքի վրա քրված այդ ամեն ինչը։ Հիմա ինքը կմտածե, որ Արցախի ժողովուրդը այդպես վնասելով կամ նույնիսկ ոչնչացնելով մասնավոր բան պիտի շահի, ի՞նչ ժամանակավորապես, ի՞նչ 100 տարի դո անունք ամեն մեկը, դո բարոն Էրդոգանը կամ բարոն Ալիևը, նայն 100 տարվան մեջ թուրքական գյանքը ի՞նչ եղել է, ի՞նչ զարգացնել է։ Սենտե ատքան ժողովուրդներում սպանությունով, սպանելով ի՞նչ շահեցին։ Ես չեմ խոսել մենակ հայերու մասին, հույներու մասին, ասուրիներու մասին, եզդիներու մասին, ի՞նչ շահեցին։ Իրականության, ասեմ ձեզի, ոչ մի բան, բացի թալաները, թալանեցին այդ ժողովուրդներու գույքերը եւ իրենց առուստությունը, թալանեցին ժամանակավորապես, ժամանակավորապես շահեցին։ Հետո ի՞նչ, 100 տարվա վրա դո անունքը ճիշտ ասկնա։ Երուսաստանը ատկան պայմանավորվեցին թուրքերուն հետ, մեր երկիրը բաժնվելու, ոչնչացնելու, Ռուսաստանը ինչ շահեց։ Նայեցեք 100 տարի 1921-ից պայմանագիրները, որ պայմանավորվեցին կեմալիստներուն հետ, հիմա արդեն ինչ շահեցին նորեն։ Նորեն պետք է հայությունը պատասխանդա, բայց հայությունը ինչի՞ս պիտի պատասխանդա։ Հայությունը ինչ սխալ գյանք ունեցավ 100 տարվան մեջ, այսօր սովետի մեջ, ինչ սխալ գյանք ունեցավ, որ նորեն հայությունը պետք է այսօր վճարի։ Եվ ինչ եղավ, եւ ինչու հայությունն այդպես, որովհետեւ ուզած չուզած հայերը Հայաստանի ամբողջականության, Հայաստանի արձիվներն են, ինչ եղավ, որ արձիվից վիճակեն դարձանք այսօրվան վիճակին մեջ։ Ինչու այդպես մենք ունենք այդպես իշխանություն, որ լրիվ անպատասխանատու է, ընդհանուր սիտե իր վրա պատասխանատվություն չի վերցնելու, ինչ որ կկատարվի մեր այսօրվան տարածքում։ Սիտե ինքն է, չէ՞, որ ինքն է այդ մտնորդի ստեղծողը, այդ վիճակի ստեղծողը, բայց իր վրան չի վերցնի պատասխանատվությունը։
Այժմ Ալիևը շարունակում է իր ցեղասպանական գործողությունները Արցախի նկատմամբ, այսպես կոչված բնապահպանները փակել են Գորից Ստեփանակերտ ճանապարհը, Արցախը հայտնվել է բլոկադայի մեջ, ինչպես եք տեսնում այս հարցի լուծումը։ Ամենը ինչ է կարևոր, կարևոր է, որ Ադրբեջանը ընկը ինչ որ մեր ազգի ոչնչացնելով, մեր ազգի վնասելով ինչ որ շահեր է ժամանակավորած, ինքը չի գարա իրավանական դաշտի վրա աստատվի։ Ադե կարևոր։ Եվ որովհետև մենք լավ գիտենք մեր իրավունքները, եթե Հայաստանի իշխանությունը չի իմանում մեր իրավունքները, Արևմտյան Հայաստանը շատ լավ գիտի մեր իրավունքները։ Եվ անշուշտ ես կտեսնամ, որ ոևէ քաղաքական ուժը չի պաշտպանե մեր իրավունքները, ինչպես որ կան, ամեն մեկը կպաշտպանե իր քրվանը, ամեն մեկը կպաշտպանե իր շահերը, անձնական շահերը, հուսական շահերը, կամ բայց ոչ պետական շահերը։ Այդ առամար Ադրբեջանը չի պետք է, և այդպես եղավ, նայեցեք անվտանգության խորհուրդը ՄԱԿ-ի չի հաստատել, որ նույնիսկ Արցախը Ադրբեջանի մաս կկազմի։ Կամ չի հաստատել, որ Արցախը Ադրբեջանի ամբողջականության մաս կկազմի։ Այդպես ոչ մեկը, ոչ մեկ պետություն, նույնիսկ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը չի հաստատել այդպես բան։ Կնշանակ է, որ այստեղ մենք աշխատանքներ ունենք, չէ՞, տանելու։ Հիմա մենք ինչ ասկսանք բարոն Ալիևի ռազմավորությամբ։ Մենք ասկսանք, որ անմիջապես իր զորքերը մեր ժողովրդի դիմաց չի տանելու, գործակորձել քաղաքացիական դարբերանավորությունները, որպեսի ավելի վնասեն ուղագի մեր ժողովուրդը, բայց իր մարդարվորդյուն ադպես է, որ ինքը գխրգ է այդ կաղաքասյական ուժերը, անդեղերը, որդեղ ավելի շատ կրնան վնասեն մեր ժողովուրդին։ Գնշանակ է, որ ամեն ինչ մտածված է անշուշտ, որպեսի սա ընտանուր ծրակիր մնե, որպեսի Արցախի ժողովուրդը անշուշտ վնասի դագրլա, որպեսի Արցախի ժողովուրդը ինքը ըզգա ջնջումը, ճանապարհը պիտի բացվի, խնդիրը երբ պիտի բացվի, այդ է խնդիրը։ Եվ այդ ճանապարհը, որով ես կորիդոր-մորիդոր մասին չեմ խոսի, որովհետև այդ նորեն գսեմ, Քաշատակի շրջանը օկուպացված է մեզի համար։ Չիկա ուրիշ կարգավիճակ, չիկա օկուպացման, նիմտակ է, բռնագրված է Ադրբեջանի կողմեն։ Եվ անշուշտ պիտի բացվի այդ ճանապարհը, խնդիրը երբ պիտի բացվի, բայց ինչ հետո, ինչ պիտի կատարվի։ Եվ այդ Քաշատաղի շրջանը ինչ աբական ինչ պիտի լինի։ Մենք նորեն գսեմ, ամեն ինչ գնենք, և Ֆրանսիայի և Եվրոպայի քաղաքական ուժեր ունեն, և նույնիսկ ֆրանսական, ոչ հայկական, որովհետև երևա, որ այդ գոչված հայկական քաղաքական ուժերը իբրտե բամը կներկայացնեն, բայց ոչ մի բան չեն ներկայացնել, ոչ մի ծրագիրներ չունին իրականության և Արցախի անկախության հարցը հապեպահությունն է։ Մենք արդեն հիմա հասկացանք, Արցախի աբական ուրիշ աբակաշունի բացի ընդանուր Հայաստանի միացման հետ, և այդ պատասխանատվությունը մենք պետք է վերցնենք մեր վրան և բախպանենք, որտեղ պետք է, որտեղ կրնանք բախպանենք։
անել եւ եւ ասկացանք որ այս այդպես գոչված ամանկային քաղաքական ուժերը որ գաբեր ունին տարբեր իշխանություններ ունեն ոչ մի իրական աշխատանքները չենք ներգրավել եւ չենք ներգրավելու որովհետեւ այդ մանդատն ալ չունին մեր ժողովրդի կողմը որևէ փամը պայմանավորվելու Ֆրանսիայի նախագահին հետ կամ ուրիշ քաղաքական ուժերու հետ չունին այդ մանդատը որտեղ են ունեցան ասենք այո շուշվա ժողովուրդը շուշվայի շրջանի ժողովուրդը մանդատ տվավ ինձ որպեսի աշխատանքները դանեմ եւ այդ աշխատանքները անշուշտ գիտեք որ կդանեմ մանավանդ դատարանի միջոցով բայց անոնք միշտները ինչ մանդատ ունին ինչ իրավունք ունին մեր ժողովրդի աբակայի այդ խաղալու այդպես եւ ես գոչ կնեմ մեր ժողովրդին որ իրենց փոխանցեն որ անոնք մանդատ չունեն ովևէ ձևով խոսելու պայմանավորվելու մեր ժողովրդի աբակայի հետ կապված ասենք թե մենք գտնենք իսկական մի վիճակին մեջ որ ամեն մեկը Իշայի համար պատրաստ է մեր ժողովրդի կյանքի հետ խաղալու։ Այդ մանդատը, որը ես ստացա, ես չի դիմեցի, ես ապացուցեցի առաջին, որ ես կարամ այդ աշխատանքը տանեմ, եւ ստացվեց եւ նորեն ապացուցեցի, որ այդ աշխատանքը կարամ տանեմ։ Եվ ամեն անգամ, որ ես պիտի թաթ բանամ Ադրբեջանի դեմ, կամ Թուրքիոյ դեմ։ Գաբացուցեմ, որ ես կարամ այդ աշխատանքը տանեմ։ Բայց միշտ իբր դե ամանկային քաղաքական ուժերը կամ ամանկային ուժերը ինչ միջև իմ ագույմա ապացուցեցին եւ անոնք նորեն ինչ մանդատով են չարժվում խոսել ալի ռավունշունին մեր ժողովրդի վրա մեր ժողովրդի մասին խոսել ալի ռավունշունին մանդատ չունեն եւ ընդրված չեն մեր ժողովրդի կողմը Ասենք մի քանի մանդատներ պետք է որբեսի լիազորություններ պետք է որբեսի քո ժողովրդի ցանկը առաջ տանես մեծ պատասխանատվությունն է եւ անոնք մեր ժողովրդին հետ այդպես գխաղան բայց վաղ միշտ եթե վնաս մգա անոնք պատասխանատվություն չեն վերցնելու Եվ չեն պատասխանելու, եւ չեն պատասխանելու, ինչու մեր ժողովուրդը վնաս է ստացավ։ Եվ թերևս եզրափակելով այսօրվա մեր հարցազրույցը, պարոն Աբրահամյան, ինչ աշխատանքներ կան, որոնք որ պետք է կատարվեն մոտ ժամանակներս։ Մենք կշարունակենք պաշտպանել մեր իրավունքները։ Շատ հետաքրքիր եւ կարեւոր վիճակները կսպասեն մեզի։ Բայց շատ ավելի զգուշ պետք է լինենք, որովհետև ամեն քայլը մենք վճարենք մեր երեխեքների հայրունով։ Մենք գիտենք սա։ Ամեն սխալ քայլը մենք վճարենք մեր երեխեքների հայրունով։ Մենք իրավունք ունենք այդ բոլոր քաղաքական ուժերը ոչ մեկ մանդատ չունին մեր ազգի կողմեն, մեր ժողովրդի կողմեն։ Բարձ Պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք բովանդակալից հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էին Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Կհանդիպենք։